Արի երեկո ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Երևանի եւ Անկարայի միջև սկիզբ առած հերակա երկխոսության ֆոնին այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարն է հայտարարել, թե Մոսկվան պատրաստ է ամենաակտիվ կերպով օժանդակել հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը։ Այժմ, երբ պատերազմն այնտեղ խավարտվել է, դրվել են քաղաքական գործընթացի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակման հիմքերը, ըստ իս շատ տրամաբանական կլինի, որ մեր թուրք եւ հայ գործընկերները վերսկսեն հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերը, ասել է Սերգեյ Լավրովը։ Թուրքիայի նախագահ նախորդչապատ հայտարարեց, որ Անկարան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ բարի դրացիության եւ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հիմքերի վրա։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար Ռուստամ Մուրադովը Ստեփանակերտում այցելել է Մարտակերտի բնակարաններից մեկում հայտնաբերված այժմ կալանավորված Ադրբեջանի զինվոր Ջամիլ Բաբայևին, ծանոթացել նրա առողջական վիճակին։ Ըստ Արմենպրեսի, Բաբայևի խնդրանքով նրան հնարավորություն կընձեռվի կապ հաստատել ընտանիքի հետ։ Բաքուն հաղորդել է, որ Շարքային Բաբայևը փախուստի է դիմել Գյանջայի հոսպիտալի հոգեբուժական բաժնից, Ադրբեջանում նրա նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Այդ թվում եւ նոր սպառազինություն ձեռք բերելու օրակարգով անցած շաբաթ Ռուսաստանում էր Հայաստանի պաշտպանության նախարարը, այժմ էլ Երևան են այցելել ռուս զինվորականներ, ինչպես պաշտոնական լրահոսն է նշում, երկկողմ համագործակցության հերթական բանակցությունների համար։ Օրերս հայտնի դարձավ, որ պատերազմից հետո բանակի վերազինման շրջանակում նաև հակաօդային միասնական պաշտպանության նոր փաստաթուղթ է պատրաստվում։ Այդպիսին ի դեպ արդեն կա ուժի մեջ մտած պատերազմում ըստ մասնագետների հայկական կողմը ամենախոցելի Սելին հենց օթում էր։ Հայաստանում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ռազմական մասնագետների պատվիրակությունը։ Նրանց 3 ընդունել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Հայաստանի ռազմական գերատեսչության փոխանցմամբ նրանք Հայաստանում են հայ-ռուսական երկկողմ համագործակցության շրջանակներում հերթական բանակցություններին եւ քննարկումներին մասնակցելու նպատակով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության պատվիրակության ղեկավար գեներալ-մայոր Վալերի Ժիլան Կարապետյանին տեղեկացրել է առաջիկա աշխատանքների ուղղությունների և ծավալի մասին։ Կարապետյանն իր հերթին նշել է հայկական կողմի համար առավել կարևոր նշանակություն ունեցող հարցերի շրջանակը։ Թե ինչ հարցերի շրջանակ է քննարկվում, պաշտոնական հաղորդագրությունում մանրամասներ չեն ներկայացվել։ Օրերս էլ հայտնի դարձավ, որ Ռուսաստանն ու Հայաստանը հակաօթային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի ստեղծման մասին համաձայնագրի նախագիծ են քննարկում։ Այդ մասին հայտարարել է ԱՊՀ երկրների պաշտպանության նախարարների խորհրդին կից հոպի հարցերով համակարգող կոմիտեի նախագահի տեղակալ գեներալ գնդապետ Յուրի Գրեխովը։ Ռուսական տասի փոխանցմամբ նա նշել է, որ նման նախագծեր քննարկվում են Ղրղստանի, Ղազախստանի եւ Հայաստանի հետ, իսկ Ռուսաստանի եւ Տաջիկստանի հակաօթային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի ստեղծման մասին համաձայնագիրը վավերացման փուլում է։ Նշենք, որ Հայաստանն ու Ռուսաստանը արդեն իսկ ունեն հակաօթային պաշտպանության միավորված համակարգ։ Դեռ 2016-ին ազգային ժողովը վավերացրել էր Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև հավաքական անվտանգության կողմից Կասյան տարածաշրջանում հակաօթային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագիրը։ Տարածաշրջանային հոբ համակարգերի ստեղծման նպատակը պահպանության տեղամասում համատեղ հակաօթային պաշտպանություն ապահովելն է։ Միավորված հոբ համաձայնագիրը դիտարկվում է, այսպես ասած, որպես հաջորդ փուլ։ Այստեղ կասկածից վեր է, իհարկե, որ զուտ տեխնիկական առումով դա կարող է ավելացնել հայկական հոբ հնարավորությունը, բայց կա անշուշտ առանցքային հարցը, քաղաքական հարցն է, այսինքն որքանով Ռուսաստանը քաղաքականապես շահագրգռված կլինի այս կամ այն իրավիճակում իր կարողությունները, հոբ իր կարողությունները ամբողջապես դնել Հայաստանի խնդիրների եւ շահերի տրամադրության տակ։ Քաղաքական մեկնաբանի խոսքով այսօր հայկական զինուժի արդիականացման եւ հետ պատերազմյան վերականգնման առանցքային գործընկերը շարունակում է մնալ Ռուսաստանը, մեկնաբանը միևնույն ժամանակ ընդգծում է։ Դարձյալ այստեղ կա թե քաղաքական խնդիրը, այսինքն որքանով է Ռուսաստանը շահագրգռված լինելու իսկապես Հայաստանին մատակարարել արդիական եւ որակյալ սպառազինություն, եւ անշուշտ կա այն խնդիրը, որ Հայաստանը այդուհանդերձ պետք է ձգտի ընդլայնել իր գործընկերների թիվը։
Պատերազմից հետո Արցախ այցելած Հայաստանցի ամենաբարձրաստիճան պաշտոնյան արտգործնախարարներ Բաքուն սուրբ քննադատությամբ էր արձագանքել։ Երեք Արցախի անկախության 30-ամյակի միջոցառումներին Ստեփանակերտում չէին ոչ վարչապետը, ոչ նախագահը, ոչ էլ խորհրդարանի խոսնակը։ Պաշտոնական մեկնաբանություն չկա, նախկին իշխանություն ընդդիմադիրները համոզված են, որ Երևանի առջև պահանջ է դրված, որպես անկախ հանրապետություն Արցախի թեման փակել։ Վարչապետ Փաշինյանն Արցախ չի մեկնում, որ չսրի հայ-ադրբեջանական լարված հարաբերությունները, կարծում է անիվեր լուծական կենտրոնի փորձագետ Թաթուլ Հակոբյանը։ Ադրբեջանին պատրվակ է պետք ճանապարհ փակելու, չգիտեմ, Հայաստանի տարած ներխուժումներ կատարելու, եւ այդ է պատճառը, որ կարծում եմ պաշտոնական Երևանը փորձում է իր կողմից հավելյալ լարվածություն չմտցնել։ 44-օրյա պատերազմում պարտությունից հետո Փաշինյանն Արցախ չի մտել։ Երեք Արցախի հանրապետության հրճակման 30-ամյակներ միայն ուղեր ձեր հղել եւ անգամ իր Facebook-յան էջում դա չեր տեղադրել։ Գիտեք, եթե մենք այսօր կարողանայինք պատշաճ պատասխան տալ ադրբեջանական քայլերին, ապա կարելի էր գնալ եւ կարելի էր դեմոնստրատիվ գնալ Արցախ, բայց քանի որ Հայաստանի ղեկավարները այս իմաստով բավականին խոցելի են, նրանք նախընտրում են չգնալ նման քայլերի։ Այսպես էր նաև խորհրդային տարիներին, հիշեցնում է փորձագետը։ Հայաստանի ղեկավարները Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարս խուսափում էին այցելել, քանի որ Բաքվին դա նյարդայնացնում էր։ Հայաստանի ղեկավարները Լեռնային Ղարաբաղի այն ժամանակվա ինքնավար մարս խուսափում էին այցելել, որովհետև Բաքվում դա շատ, այսպես ասեմ, հա, նյարդային էր ընկալվում։ Բայց քանի դեռ այս իշխանությունը չի կարողանում ուրեմն պատշաճ արձագանքել ադրբեջանական կողմի հայտարարություններին, չգիտեմ, քայլերին, այդ թվում նաև ռազմական ներխուժումներին, ես կարծում եմ նրանք կխուսափեն հավելյալ ոչ միայն Արցախ այցելուց, այլ նաև հավելյալ ուրեմն քայլերից, որոնք կարող են հավելյալ լարվածություն մտցնել Երևան-Բաքու, այսպես ասեմ, հա, շփումներում, հարաբերություններում։ Քաղաքական որոշումը կայացվել է, ձևով անել։ Կառավարությունից միայն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանը մեկնաբանեց, որ բարձրագույն իշխանության Արցախ չմեկնելը քաղաքական որոշում է, բայց որոշման պատճառներին չանդրադարձավ։ Արցախ էր մեկնել ազգային ժողովի իշխանական ու ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչների պատվիրակություն, խորհրդարանի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավորները պնդում էին, որ Փաշինյանը կառավարությունը Ադրբեջանի պարտադրանքով չի մեկնում Արցախ։ Ազգային ժողովի արտաքին հարցերի հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը հակադարձում է. Ես մեկ բան ընդհանրապես կարող եմ ասել, որ Հայաստանի կառավարությունը երբեք չի կարող Ադրբեջանի պարտադրանքով որևէ գործողություն անել։ Բայց մեկ մյուսի հետ կապելը բացարձակական հիմն է։ Թե ինչու 44-օրյա պատերազմից ու Արցախի մի մասը կորցնելուց հետո Փաշինյանը ոչ մի անգամ չի եղել այնտեղ, Աղաջանյանը չպատասխանեց։ Արտաքին հարցերի հանձնաժողովի իշխանական անդամ Անուշ Բեղլոյանը կարծում է, որ այս պահին Հայաստանի առջև լուրջ մարտահրավերներ կան եւ իշխանության ճյուղերը պետք է զբաղվեն Հայաստանին վերաբերող հարցերով։ Բոլոր իշխանության ճյուղերը պետք է աշխատեն իրենց առաջնահերթությունները, իրենց նախասիրություններին զոհաբերեն եւ զբաղվեն նրանով, ինչ որ պետք է Հայաստանի Հանրապետությանը այս պահին։ Եթե նպատակահարմար է եղել վարչապետին այլ հարցերով զբաղվել այս պահին, այդպես է ստացվել, այդպես է ստացվել։ Արձակուրդում եմ վարչապետ։ Ավելի լավ։ Մի շարք գործեր են քննվում հրամանատարության մեղքով, անփութության պատճառով, զինվորների զոհվելու դեպքերով։ Ընդ որում որոշ դրվագներ սոհերի ծնողներն են պարզելս ցավակների պատմասների վերականգնել եղելությունը։ Ամբաստանյալի աթոռին հայտնված բարձրաստիճան զինվորականներից մեկը, սակայն, պնդում է, ինքնագործունեությամբ չի զբաղվել, ինքն էլ իր վերադասի ենթական է։ 44-օրյա պատերազմից հետո գլխավոր դատախազությունում քննվող ավելի քան 1600 քրեական գործերից մեկի մեղադրյալի փաստաբանը հանձնում է խախտումների մասին։ Փաստաբան Գորգևորքյանն այսօր լրագրողներին զրույցում հայտարարեց, կալանքի տակ գտնվող պաշտպանյալ Գևոր Գևորքյանը չի ընդունում մեղադրանքը։ Զորամասերից մեկի հրետանային դիվիզիոնի շտաբի պետը մեղադրվում է պատերազմի ժամանակ դրսևորած անգործության համար։ Միանշանակ պատասխանատու որպես ոչ մեղավոր, պատասխանատու անձիկ են Ջալալ Հարությունյանը, պատասխանատու անձը
Հրետանու պետը, որ այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում գլխավոր վարչության պետն է Հրետանու։ Քնչական կոմիտեն եզրահանգել է, որ Գևորգյանի անգործության հետևանքով անցած հոկտեմբերին Ֆիզուլիի հատվածում ընթացող մարտերի ժամանակ անհետքորել է 14 զինվոր, 7-ն էլ զոհվել են։ Ասում եմ, եթե դու մնայիր ու կատարեիր քո պարտականությունները, չէի զոհվելու։ Ասում եմ, որն այն պարտականությունները, որ պիտի կատարեր ֆորս մաժորային իրավիճակում, երբ որ կոնկրետ հրաման չի ստացել ու չգիտեն ինչ պիտի անեն, սենց թե նենց, այդ մարդկոցներն ամեն մեկն ունի սպայական կազմը, ու ցանկացած հրաման ստանալուց հետո սպայական կազմն է պատասխանատու այդ մարդկոցի կատարվելի գործողությունների մասով։ Եթե անգամ նահանջ հրամանն է, Գևորգ Գևորգյանը անձամբ չէ, որ պիտի գնար ամեն զինվորի գրկեր, փաթաթվեր կամ տենց ինչ որ համոզելով բերեր, հրամանը բոլորի համար է, բոլորը գիտեին հրամանի կատարման եղանակները, իսկ մարդկոցի հրամանատարը, մարդկոցի ավակսպան պիտի այդ հրամանը կատարելուն օժանդակողները լինեին։ Զինվորականի պաշտպանը պնդում է, իր տվյալներով այս գործով միայն դիվիզիոնի շտաբի պետն է մեղադրվում, այնինչ ինչպես է ստացվել, որ հրամանները կատարած Գևորգյանը մեղադրյալի կարգավիճակ ունի, իսկ իրենից բարձր պաշտոն զբաղեցրածները, այդ թվում եւ մինչեւ հոկտեմբերի 27-ը պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանն ու մյուսները չեն կրում պատասխանատվություն։ Սա փաստաբանին թույլ է տվել եզրահանգել, որ իրավապահները պարզապես քավության նոխազ են ընտրել իր պաշտպանյալին, որ զոհվածների եւ անհետկորածների հարազատները տեղի ունեցածի համար հենց նրան էլ մեղադրեն։ Իր մնալ ու գործողություն կատարել, որ հետևանքը չառաջանար, իրավական առումով ամենասուրտ տեղն է սա։ Որ գործողությունը պիտի կատարել, որ չի կատարել, այդ հարցի պատասխանը որևէ մեկը չի կարող տա։ Այսինքն սենց վերցնենք պաշտպանության բանակի հրամանատարը, չունենալով իր զորքի տեղաբաշխման մասին տեղեկություն, 17 կիլոմետր հեռավորությամբ կրակող Հրետանուն հրամանով տանել կանգնեցնել 4 կիլոմետր 200 մետրի վրա, տեղաշարժը նկատել։ Ազատությունը մեկնաբանություն է խնդրել գործը քննող քնչական կոմիտեից ու գլխավոր դատախազությունից այն հաջորդիվ կներկայացնենք։ Աշխարհի առաջնության ընտրական փուլի աշնանային շրջանը Հայաստանի հավաքականը սկսեց ոչ ոքիով մնալով խմբում առաջատարը, սակայն հաջորդ խաղերով դրությունը կարող է բարդանալ։ Կիրակի Հայաստանի ընտրանու մրցակիցը աշխարհի ուժեղագույն թիմերից է Գերմանիայի հավաքականը։ Տևական անհաջողություններից հետո կապառուսի գլխավորությամբ Հայաստանի հավաքականը իրար հաջորդող հաղթանակներով առաջին անգամ լուրջ հնարավորություն ունի մասնակցել աշխարհի առաջնությանը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը 3 Սկոպիեում գոլազուրկ ոչ ոքի խաղաց Հյուսիսային Մակեդոնիայի հետ, վաստակելով 1 միավոր։ Ընտրանին շարունակում է գլխավորել 2022 թվականի աշխարհի առաջնության որակավորման փուլի իր ենթախումբը։ 4 հանդիպումներից հետո Հայաստանի հավաքականը 10 միավոր ունի եւ 1 միավորով գերազանցում է խմբի ֆավորիտ Գերմանիային։ Խմբի առաջատարներն այս կիրակի Շտուտգարտում կանալիք մրցավեճում կփորձեն ամրապնդել իրենց դիրքերը։ Հետ խաղային Նասուլիսի ընթացքում հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը մեկնաբանելով խաղի ընթացքը նշեց. Հայաստանի ընտրանին առաջին խաղակեսը հետ քաշվելով սկսեց, սակայն հետո իրավիճակը փոխվեց։ Այս խաղում կար ամեն ինչ։ Առաջին խաղակեսը մենք սկսեցինք նահանջելով, հետ քաշվելով, հասկանալով, որ Մակեդոնիայի հավաքականը կարող է եզրերով մեզ բավականին մեծ գլխացավանք պատճառել։ Medida que iba avanzando el partido, սակայն ընթացքում տղաները սկսեցին գործել ավելի վստահ եւ մենք սկսեցինք անցկացնել հակագրողներ եւ կարող էինք գրավել մրցակցի դարպասը։ Գոլազուրկ ավարտված հանդիպումը հիմնականում հավասար պայքարում անցավ։ Ըստ վիճակագրության գնդակին ավելի շատ դաշտ դիտերերն են տիրել։ Հայաստանի հավաքականը մի քանի սուր գրող անցկացրեց, որոնք կարող էին գոլով ավարտվել։ Հյուսիսային Մակեդոնիայում կայացած հանդիպմանը ընտրանին կորուստներով վերմոտեցել։ Որակազրկման պատճառով թիմին օգնել չկարողացան առանցքային ֆուտբոլիստներ Վարազ Դաթարոյանը, Խորեն Բայրամյանն ու Տիգրան Բարսեղյանը։ Ամբողջ հարցն այն է, որ դաշտ են դուրս գալիս երկու թիմ եւ երկու թիմն է խաղում են։ Մենք կուզեինք անընդհատ գրոհեինք, սակայն հակառակորդը ստիպում է քեզ նահանջել։ Հավաքականի մասին խոսելիս իսպանացի մասնագետն ասաց, այս թիմը հոգի ունի։ Այս թիմը հոգի ունի եւ տղաները ապացուցեցին, որ իրանք կարող են տարապել, ինչպես դա տեղի ունեցավ վերջին 15 րոպեների ընթացքում, եւ սա այն բանի նշանն է, որ մենք իսկական թիմ ունենք։
Այս կիրակի կանալի Գերմանիայի դեմ մրցավեճից հետո Հայաստանի հավաքականը Երևանում կընդունի խմբի հետնապահ Լիխտենշտեյնին, որին առաջին տուրում դրսում հաղթել է։ Որակավորման փուլի վերջին 4 հանդիպումները թիմը հոկտեմբերին եւ նոեմբերին կանցկացնի։ Քաթարում կայանալիք աշխարհի առաջնությանը մասնակցելու ուղեգիր կնվաճեն խմբերում առաջին տեղը զբաղեցրած թիմերը, հավաքականները, որոնք մրցաշարը կեզրափակեն 3-րդ տեղում, կխաղարկեն մնացած ուղեգրերը։ Ընդհանուր առմամբ Քաթար 2022-ում Եվրոպան կներկայացնի 13 թիմ։ Արցախի փրկարարները Հադրութի շրջանում այսօր ևս 1 հայ զինծառայողի աճյուն են հայտնաբերել, նրա ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքննությամբ։ Հրադադարից հետո մինչև օրս հայտնաբերվել եւ տարհանվել է ընդհանուր 1655 աճյուն, որոնց թվում նաեւ քաղաքացիական անձինք են։ Եվ ժամի մի քանի լուրեր էլ տեսաշարով։ Պաշտոնական Բաքուն հաղորդում է անցած գիշեր Շուշիի մերձակայքում տեղի ունեցած միջադեպի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության կայքում տեղ գտած հաղորդագրության համաձայն գիշերը ժամը 1-ից մինչև 2:15-ն ընկած ժամանակահատվածում հայկական ուժերը գնդակոծել են ադրբեջանական դիրքերը։ Դրանի պատասխան ադրբեջանական կողմը կրակի արձակել մեջբերում հակառակորդին կորուստներ պատճառելով։ Պաշտոնական Բաքուն պնդում է նաև, որ միջադեպի մասին իրազեկվել են տարածաշրջանում տեղակայված ռուսաստանցի խաղապահները և հրադադարի ռեժիմի պահպանման ռուս-թուրքական կենտրոնի ներկայացուցիչները։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը ադրբեջանական կողմի տարածած հաղորդագրությունը ապատեղեկատվություն է որակել։ Թալիբան շարժման համահիմնադիր Մոլա Բարադարը կստանձնի Աֆղանստանի նոր ձևավորվող կառավարության ղեկավարումը, հաղորդում է Reuters գործակալությունը, վկայակոչելով թալիբներին մոտ կանգնած միանգամից 3 իրազեկ աղբյուրներ։ Վերջին տարիներին Բարադարը ղեկավարում էր Թալիբանի Քաթարում գտնվող քաղաքական գրասենյակը, նրանից բացի Աֆղանստանի նոր կառավարության կազմում առանցքային դերակատարություն են ստանձնելու շարժման մեկ այլ համահիմնադիր Մոլա Օմարի որդին Մոլա Մոհամադ Յաղուբը, ինչպես նաև շարժման առանցքային անդամ Շեր Մոհամադ Ստանիկզայը։ Նույն աղբյուրների համաձայն Թալիբանի գերագույն հոգևոր առաջնորդ Հայբաթուլլա Ախունդզադան կենտրոնանա քրոնական խնդիրների և երկրի կառավարումն իսլամի նորմերին համապատասխանեցման վրա։ Վերահիշատակված բոլոր գործիչներն արդեն իսկ Քաբուլում են, որտեղ վերջին պատրաստություններն են տեսնում կառավարության կազմի հրապարակումից առաջ, Reuters-ին են փոխանցել Թալիբան շարժմանը մոտ կանգնած աղբյուրները։ Պաշտոնական Բեռլինը չի բացառում, որ Քաբուլում գործող Գերմանիայի դեսպանությունը որոշ ժամանակ անց կարող է վերսկսել աշխատանքն այս մասին։ Հայտարարել է Գերմանիայի արտգործնախարար Հեյկո Մասը Սլովենիայում ընթացող Եվրամիության գագաթաժողովի շրջանակներում։ Wir haben jetzt keine Zeit mehr, die Wunden zu lecken. Դուր է գալիս մեզ դա, թե ոչ, Աֆղանստանում այլևս նոր իրականություն է ձևավորվել։ Դրա այդ մեկտեղ մենք պետք է շարունակենք օգնել Աֆղանստանի ժողովրդին, ինչի համար շարունակական դիվանագիտական ներկայություն է պահանջվում։ Մեզ համար, սակայն, կարևոր է, որ թալիբները մի շարք պայմաններ կատարեն։ Խոսքը տարբեր խմբերի ներկայացուցիչներին ներառող կառավարության ձևավորման, մարդու հիմնարար իրավունքները, մասնավորապես կանանց իրավունքները հարգելու մասին է։ Բացի այդ, Աֆղանստանը չպետք է ահաբեկչությունը սնուցող մի նոր տարածքի վերածվի, հայտարում էր Հեյկո Մասը։ Վենետիկում շարունակվում է 78-րդ միջազգային կինոփառատոնը, 3 երեկոյան դրա շրջանակներում իր նոր «Աստծո ձեռքը» կոչվող ֆիլմն է ներկայացրել ժամանակակից իտալական կինեմատոգրաֆի ամենահայտնի ներկայացուցիչներից մեկը Պաոլո Սորենտինոն։ Ինքնակենսագրական այս ֆիլմի իրադարձությունները ծավալվում են նախորդ տարի 80-ականներին հարավային Իտալիայի խոշորագույն քաղաքներից մեկում՝ Նեապոլում։ Ֆիլմի անվանումը կրկնում է այդ քաղաքի ֆուտբոլային թիմի Նապոլի երբեմնի առաջատար լեգենդար արգենտինացի ֆուտբոլիստ Դիեգո Մարադոնայի հայտնի արտահայտությունը, որով նա բնութագրել էր 1986 թվականի աշխարհի առաջնության ժամանակ Անգլիայի հետ հանդիպման ընթացքում խփած իր խիստ վիճահարույց գոլը։ Պաոլո Սորենտինոյի նոր կինոնկարի արտադրությունը ֆինանսավորել է Netflix-ը։ Այսքանն այս թողարկմանը, լրատվությամբ կհանդիպենք ժամը 20:00-ին։